Աքեն հայտորեն տարապում է սամնեզիայով Անդրիանիկ Քոչարյանը Ռուբեն Հայրապետյանին Այժմ Իմքայլի խմբակցության падգամավոր Անդրանիկ Քոչարյանը գրում է Ռուբեն Հայրապետյան։ Մեկ տարի առաջ քո դարակազմիկ հայտարարություններին ի պատասխան դու ստասար Սպարիչ քո կեցվածքին համապատասխան արձագանք, եւ ես հույս ունեի, որ արդարադատությունից փախչելուց հետո դու պետք է առնվազն հեռանալ Հայաստանի հանրային կյանքից, քանի որ դու եւ քո քաղաքական գործընկերները ձեր հոգեւոր Սերժ Սարկսյանի գլխավորությամբ վաղուց մերժված եք։ Բայց դու հերթական անգամ հայտնվել յեթերում քո սիրելի Սաթենիկ Սեյրանյանին եւ իր աշխատանքային ambin rd hravirelov hagortman entatskum achk'er zarnum kho çarpakalats kerpar a guts'a dranov er paymanavorvas naev kho ughaghi çarpakaluma khani vor akn haytoren tarapumes amneziaiov phakagetsum nishan batsatrut'una vor shat ch'tanjves hishogut'yan isparbatsakayut'yun mandramastem yes bnav zhamanag ch'ey korts'unik'os't'ernu k'eghtzikner'e lselu kam kho yerkrort haytnut'yan dethapat'jarrere meknabanelu hamar khani vor k'os't'ern arranchvumen voch miayn imanu na shahrkelun ayl naev martkans voroncs kez nman nkaragir unetsokh anze chi qarov Կաբեկման առարկա դարձնել։ Ամեն մարտիրգյանքում ունենում է դրվագներ, որոնք ցկտում է մռացության մատներ՝ տվյալ դեպքում դա վերաբերում է քեզ։ Երբ 90-ականերին իմ ներքին գործերի ապապաշտպանության նախարարի առաջին տեղակալ լինելու տարիներին դու շուրջ 4 տարի այդ նախարարությունների պատերի տակ ամայն գնով ընդհանուր ճանոթներ էին քնտրում իմ հայացքին արժանանալու եւ իմ շրջապատի գողքին հայտնվելու նպատակով։ Հիմա հիշեցնեմ, թե հայաստանի բիզնես աշխարհ հայտնվելու մասին։ 90-ականերին վարչապետի օկնական Սմբատ Հակոբյանի միջ Ակիցը դարձավ Երևանի Հայ ցախախոտ գործարանի գլխավոր տնօրենի տեղակալ։ Շատերը կհիշեն, որ այդ պաշտոնը ստանալու ծառայ, դու ինքնն է կամ ստանձնել էր Հակոբյանի հետևից պատատվող անվտանգության աշխատակցի դերակատարությունը, հասարակությունը չմոռացել 2016 թվականի սեպտեմբերի 21-ին անկախության օրվա առիթով նրա հանդեպ քո տեսած դաժան հաշվեհարդարնալի պատմությունը, ինչպես երևում է դու մինչև 2018 թվականը մշտապես ընկերների խոհիտակ փնտրել է Սովանավորներ, հատկապես ուժային կառույցներում սկզբից Սմբատ Հակոբյանը Տնորեն Կարլոս Պետրոսյանը, հետագաim ԱԱԾ տնորեն Սերժ Սարգսյանը եւ ներկայ իշխանության Պարագայում ԱԱԾ արդեն նախկին տնորեն Արթուր Վանեցյանը վերջիններից հետ ձեր հարաբերությունները ունեն այև բիզնես ուղղվածություն, որի շրջանակներում էլ դու ՀՀ Ֆուտբոլի Ֆեդերացիայի նախագահությունը հանձնել ցիր նրան։ Վանեցյանի ԱԱԾ տնորեն լինելու ժամանակահատվածում ազգային անվտանգությունը հետաճկրված էր բար վերաբար քեզ այնտեղ ընթունելության արժանացնելով։ Կարծում եմ, որ քո այժմիゃ շրջապատը առնվազն պետք է անհանգստանাক այ ներից։ Իհեացնեմ նաև, որ հովանավորներ փնտրելու ճանապարհին ճանայած առաջին նահագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ղարավարման տարիները ըստ ոչ ճաշակի չընթանելով, հաճիկով ասֆալտապատում էր նրա առանձնատան բակը։ 1998 թվականին ձգտել է նաև արժանանալ Գագիկ Ջահանգիրյանի հովանավորությունը։ Հարցազրույցի ընթացքում սակայն ամեն ամենազարհուրելին այն էր, որ դու փորձում էր հանդես գալ բանակի գեներալիտետի աշխատողի կարխավիճակում միաժամանակ վարկաբեկելով մեր անցյալի եւ ներկայի հերոսանмарտերի մեջ ներգրավված մարդկանց ԵԿՄ Ալյանին գեներալ լեյտենանտ Գուրգեն Մելքոնյանին ով Արցախյան երկրորդ պատերազմի ընթացքում 44 օր չի łekել քարվաճառը։ Իդեպ Մելքոնյանը Սերս Սարգսյանի պաշտպանության նախարար եղած ժամանակ զբաղեցրել է պաշտպանության նախարարի տեղակալի պաշտոնը։ Այս մարտկանց մասին Քոկողվի ծառված մեկնաբանությունները կարելի է բնորոշել որպես ստահակության դրսևորում։ Հիշեցնեմ նաև թե ինչպես վարվել է ՀՀ ֆուտբոլի ազգային հավաքականի բժիշկ Վարդան Հովասապյանի հետ, ով անուրանալի ծառայություններեր մատուցել նաև քո ըն հաստատականի պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովին ասեմ, որ եթե հանձնաժողովի նախագահը եւ ճամանադության օրենքի ուժով ձևավորված հանձնաժողովը որպես մարմին կրշիր ունենային եւ կապչ ունենային բանակի հետ, հանձնաժողով չէին ներկայանա ՀՀ նախկին նախագահ Սերժ Սարկիսյանը, ՀՀ նախկին վարչապետ Կարեն Ղարապետյանը, Արցախի նախկին նախագահը ներկայ եւ նախկին Միշալ Բարձրաստիճան Սպաներ, ստացվում է, որ հարցազրույցի ընթացքում դուք կարևորում եք այս մարդկանց մեկ արժեզր հիշողությունների թարմացման առաջին ետապներ միայն եւ կարծում եմ սա կართալուց հետո քո կոգնից իրելի Սաթիկ Սեյրանյանի Աննա Իսրայելյանի եւ մյուսների հաղորդումների ընթացքում կենտրոնանած միայն քեզ առաջադրված քրյական հետապնդման գործի վրա իդեպ այս առնչությամբ էլ հիշեցնեմ որ առավոտ թերթի խմբագրակազմի մի մասի հետ դու ժամանակին ճանոթացել ես Ի միջոցով հաճախ ես հողորտում վախկոտներին անվանելով նապաստակներ ուստի առաջարկում եմ քեզ օր առաջ գալ Հայաստան եւ ապացուցել որ դու արյուց ես։ Լիահույս եմ որ մեր հաջորդ հանդիպումը կլինի նոր Հայաստանում որտեղ ուժային առույցերում դու այլևս հովանավորներ չունես։ Վերջում թերևս մի հարցում համաձայն եմ քեզ այդ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի Արյունոտ Էջից հետո մինչև 2018 թվականը ես Արցախ Պատերազմը նախագծված էր այնպես, որ Նիկոլա ճանաչվեր որպես դավաճան, բայց Պուտինը դեռ չգիտի, որ բումերանգի օրենքը գործում է։ Տիեզերքը գոյատևում է հավասարակշռության օրենքի հիման վրա, որոնցից է նաև բումերանգիտեսությունը։ Սա ակսիոմա է եւ ապացուցման կարիք չի զգում։ Ու վայ նրան, ով թեկուզ մի պահ կմորանա այս մասին։ Ռուսաստանի նախագահն ու իր շրջապատը, որոնց մեջ կային նաև այլասերվացության աստիճանի հասնող հայեր, այն աստիճանային բախեցած հեղափոխություն արտահայտությունից, որ Նիկոլի Իշխանություն գալու օրից սանձа ձերծվեց Մինողկալի արշավ։ Նիկոլի Հայաստանի հայ ժողովրդի դեմ, այն որ Քոչարյանը երբեք չի եղել եւ չէ ու ինկերա դա պաստ է սակայն նա Ստիպված էր այդպես ներկայացնել, որբեսի այդ ընկերության խողիտապ օկտագորցելով այդ Նուին Քոչարյանին ու նրա մի բուրխամաճիկ շրջապատին դեմարշ սկսեր Հայաստանի հայ ժողովրդի ու Նիկոլի դեմ։ Այդ հսկայական քայսրության ղեկավարը այն աստիճանի էր վախեցած փոքրիկ Հայաստանում տեղի ունեցող ժողովրդավար իդիադարցություններից, որ նախագծեցին ու մտան թուրքերի ամենանեղանցքերի մեջ ու իրականացրեցին աշխարում երբևէ չեղած ամենակեղտոտ ապտերազմը։ Պատերազմը նախագծված էր այնպես, որ Հայաստանի պարտության ֆոնին Նիկոլը հայ ժողովրդի քի կողմից ճանաչվեր որպես դավաճան մերժվեր ռուսաստանը ճանաչվեր բարերար ինքը պուտինը հայ ժողովրդի փրկիչ եւ հայաստանում հայերի խնդրանքով հաստատել իր դիկտատուրան իր ռեժիմով իր շրջապատի այլասերված հայերի ձեռքամբ Այդ խորամանկը, որն արդեն 20 եւ ավել տարիներ աշխարհն է մատների վրա խաղացնում, այդ ջյուդոիստը Սարցելի ճակներում Մարմինը կոփողը փողոցով իր համար հանդիպող Նիկոլի հետ բռնված բոլոր բացարձակապես բոլոր Գոթեմարտերուն, պարկես մեчки վրա, ինչպես ֆիլմերում, այդ Գոթեմարտերի ընտանցումն ակիր առեց ամենավերջին նեղությունն ու ստորությունը, ամենավերջին կեղտիկն ու շանտաժը, ընդཐում հասավ նրան, որ արդեն Ռուսաստանի անվտանգությունն է դրվել նշարի վրա, սակայն միևնույն է նրա մեճքը դմփալով հպվեց Գորգին nis dar ushki chekas putina derchi giti vor hay zhogovrti vra ir kogmitz netvas bumaranga ovkyanosnerits andin yete galis galue ugi ir uirasgi chakatin spasenk ait orvan Tigran Simonyani Facebook-ian echits nakhkinneri veradarts Kocharyan Ser Sarkisian kam nerants kamakatarner chi linelu Narek Babayan Arm Loud AM-ը զրուցել է քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության անդամ Անշարժ գույքի կոմիտեի նախկին ղեկավար Նարեկ Բաբայանի հետ։ Վերջինս նախորեին Արագածոտնի մարզում ուղեկցում էր ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մենք փորձել ենք իմանալ թե արդյոք սանշանակում է որ նախադրական քարոզարշավն արդեն սկսվել է, ու թե ինչպես մարզի բնակիչները դիմավորեցին իրենց թիմին։ Բաբայանի հետ խոսել ենք նաև ընտրությունները կեցնելու վերընտրվելու, ինչպես նաև ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմքով արտահերթ խորհթարանական ընտր Պարոն Բաբայան դուք շփհատորը Նիկոլ Փաշինյանին ուղեկցում եք Արագածոտնի մարզում կարող ենք ասել որ սկսում է Խարոզարշավը ու դուք անձամբ ակտիվ մասնակցություն եք ունենում քաղաքթարանական ընտրությունների հետ կապված Խարոզարշավին Ես չի ասի, որ սա քարոզարշավ է։ Ես կասեի, որ մենք ուղակի հանդիպում ենք ունենում մարզերում համայնքների բնակիչների հետ, խոսելու խնդիրներից։ Ինչ վերաբերում է իմ ներգրավվածությանը, իհարկե ես ներգրավված լինելու եմ, ես քուսակցության վարչության անդամ եմ եւ պատասխանատվություն եմ ստանձնել, ինչպես նաեւ իսում եմ պատասխանատվություն ն ամեն ինչի համար։